Հայաստանի եւ Արևելյան Եվրոպայի հայ կաթողիկի առաջնորդության առաքելական կառավարիչ Գերաբարիվ հայր Միքայել Վարդապետ Բասալեն, ընկերակցությամբ Մոսկվայի հայ կաթողիկների ժողովրդապետ հայր Պետրոս Ծայրագույն Վարդապետ Եսայանի 2022 թվականի դեկտեմբերի 3-ին հովվական այցելություն կատարեց Ռուսաստանի Դաշնության Վնյով քաղաք։ Գերաբարիվ հորը դիմավորեցին Վնյով քաղաքի հայ կաթողիկների ժողովրդապետ հայր Սետրակ Վարդապետ Խիտարյանը և մի խումբ հավատացյալներ։ Օրներով աղուհացը և այն ճաշակելուց հետո հոգևոր հայրերը ուղղվեցին տեղի եկեղեցին, ուր հայր Միքայել Վարդապետ Բասալեն հայ հավատացյալների համար մատուցեց Սուրբ Իվան Մաբադարակ, առանթերագայությամբ հայր Պետրոս Ծայրագույն Վարդապետ Եսայանի և հայր Սետրակ Վարդապետ Խիտարյանի։ Պատարակից հետո հայր Միքայելին առաջնորդեցին ծանոթանալու քաղաքի հայ կաթողիկե եկեղեցու կառուցման աշխատանքներին։ Հիշենք, որ եկեղեցու հիմնարգելքի օրնությունը 2015 թվականին կատարել է ամենապատիվ և կիրերջանիկ Ռաֆայել Պետրոս 21-րդ կաթողիկոս Պատրիարքը։ Վերջում տեղի ունեցավ ճաշկերույթ հյուրասիրություն հայ համայնքի հետ ընտանեկան մթնոլորտում։ Նշենք, որ Ռուսաստանի Դաշնության Վնյով քաղաքում բնակվում են բազմաթիվ հայ կաթողիկի ընտանիքներ, որոնք հիմնականում հաստատվել են այստեղ ճավախքից։